Ունիկալ եւ գերհզոր մեքենա եմ բերել վաճառքի, քիչ հանդիպող BMW M 235i Gran Coupe 2020 թվականի արտադրության, շարժիչը 2 լիտր performance 306 ձիաուժ, մեքենան լիաքարշն է, գտնվում է շատ լավ ու թարմ վիճակում, անվեծր է R18 M սուպորտներով եւ լրիվ նոր ձմեռային անվադողերով, հետը կտրվեն ամառային անվադողեր, մեքենան ընդհանրապես վթարված չի եղել, ոչ մի փչված դետալ վրան չկա, հագեցված տարբերակն է, ունի պանորամային տանիք, Harman Kardon աուդիո համակարգ, սա իր ընդհանուր տեսքն է, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է շատ լավ ու թարմ վիճակում, նստատեղերը սպորտային են, M էլեկտրակառավարվող բազում ֆունկցիաներով, նաև հիշողության ռեժիմներով, հայելիներով ապակիներ նույնպես, ունի նաև DSM համակարգ, առանց ռամկաների գեղեցիկ դռներ, աուդիո համակարգը գործանային Harman Kardon է, ունի նաև շատ գեղեցիկ M ղեկ, մուլտի, լիպիստոկներ, իսկ կորուստները փոխելու համար շատ գեղեցիկ էլեկտրոնային պրիբոր, վազքը ընդամենը 43,000 կիլոմետր է, ղեկը նաև տաքացվող է, ունի նաև պրոյեկցիա, ունի նաև մեծ մոնիտոր, ետև տեսադաշտ տեսախցիկ, մոնիտորը սենսորային կառավարմամբ է, Apple CarPlay, Android Auto համակարգեր, նաև Distronic համակարգ, որը ներառում է գծերի ճանաչումը, ճամպեն, շների հետիոտների ճանաչումը, կլիմատ կոնտրոլ, մեքենայի նստատեղերը նաև տաքացվող են, հեռախոսաանալիզքով հնարավորություն, ժոստիկով գեղեցիկ փոխանցմատուփ, դիմացի հետո Parktronic համակարգ, Auto Hold, Value Sport, Sport Plus, Comfort և Eco Pro ռեժիմներ, էլեկտրական ռուշնիկ, ունի նաև մեծ պանորամային տանիք, վերխը սև է, սա սալոնի ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։